Հարկ Աստծո, այսօր եկանք մեծերը պաշտելու, թեկուզ անձրև լինի, շոգ լինի, ցուրտ լինի, մեզ համար կարևոր չի, կարևորը, որ հավաքվել ենք Տերը պաշտելու։ Ուրեմն մենք, եթե դուք հիշում եք, անցած անգամ իրար հետ թվոս 19-րդ գլուխից ենք խոսացել, որոշ բաներ խոսացի ես ձեզ թվոս գրքից, այսօր պիտի շարունակեմ և պետք է խոսամ խղճի մասին, ուրեմն եթե ուշադիր ենք, մենք անցած անգամ Եբրայացի 9-րդ գլուխը 13 և 14 համարները 2-3 անգամ կարդացինք և ընդեղ ինչ էր գրված, առաքյալ ասեց, որ Վասնզի, եթե ցուլերը ու նուխազները արյունը և երինջին մոխիրը սրսկվելող պղծյալները կսրպե մարմնի մաքրության համար, ալվորչապ ավելի Քրիստոսին այլոնը, որ հավիտենական հոգի ձերքով իր անձ անարակ պատարակ մատուցանեց, Աստծո պիտի սրբե մեր խժմը տանքը մեր աս գործերից կենթանի Աստվածը պաշտելու։ Ուրեմն մենք ինչ տեսանք, որ այդ կարմի երինջը, որը զոհվեց, դա խորհրդապատկերն էր, այլաբանորեն Տեր Իսուս Քրիստոսն է, կյանքն է, և Հիսուս իր կյանքը մեզ համար տվեց, իր արյունը թափվեց խաչի վրա, և մենք տեսանք, որ հավատացյալը փրկվելուց հետո դեռևս ինքը հին բնություն ունի և մեղքերի ենթակա է, ինչպես գիտեք, և մենք ապաշխարելու ուրեմն կարիք ունենք։ Եվ այս զոհը արվել էր Իսրայելի ժողովրդի հետագա մեղքերի համար սրբվելու համար, և այդ մոխիրը պահվում էր և կենդանի ջուրի հոսող ջուրի վրա էին դնում, և մեղավորը խոստովանվում էր, և այդ ձևով քաղություն էր լինում։ Եվ մեզ համար էլ, որպես քրիստոնյաներ, Քրիստոսի արյունը միշտ պատրաստ է մեզ բարեխոսելու, Հիսուսի արյունը մեզ ամեն մեղքից կսրբի, և մենք չընդունեցինք այն վարդապետությունը, որ հավատքի գալով այլևս մենք մեղք չենք գործում, մեղքը միշտ ներկա է մեր կյանքում, այնքան ժամանակ, որքան որ մենք ապրում ենք այս մարմնի մեջ, բայց հարաբերական է, եթե հոգիով քայլենք, մեղք չեն գործի, բայց տեսնում ենք, որ հոգիով քայլելն էլ դժվար մի կյանք է մեզ համար, պայքարի կյանք է, պատերազմ այդ կյանքի մեջ, և երբեմն մենք սխալվում ենք, մեղքերի մեջ ենք ընկնում, սո այդ թող մեզի չգայթակղեցնի, և սատանան մեզ շասի, որ քրիստոնյան չի կարող մեղավոր լինել, մեղք գործել, և շատերը ասում են, եթե մեղք գործեցի, ուրեմն ես փրկված չեմ, այս տեսակ տառապանքներ ունեն, բայց Աստծո խոսքի նայելով մենք հստակ տեսնում ենք, որ փրկողը Քրիստոս է, Աստծո շնորհքն է, արյունն է, և Հիսուս այսօր սրբարանի պաշտոնյա է մեզ համար, որպեսզի մեր հետագա կյանքի համար մեր Տերը ներկա գտնվի, որպես պաշտոնյա, որպես մեզ քահանապետ, որպեսզի մենք կարողանանք Աստծո մոտենալ։ Ուրեմն խիղճը, հայերենով խիղճ է գրված, անգլերենով consciousness է գրված, բնագրով sanidesis է գրված, հունարենը sanidesis, հետաքրքիր ինքը միտք ունի, բացատրություն ունի, խիղճը, consciousness-ը։ Նախ, եթե կարդանք ծննդոց 2-րդ գլուխ 16 համարը, երբ որ Աստված Ադամին ասաց, այն օրը, որ այդ ծառեն ուտես, անշուշտ պիտի մեռնես, և Ադամը, երբ որ մեռավ, ասենք հոգեորապես մեռավ ինքը, մեղքը իր կյանքի մեջ եսը գոյացավ, և տեսնում ենք, որ խիղճը Աստծո մեջ կարծես դրված մի օրգան է, մի բան է, որ մարդու մեջ աշխատում է մարդուն բարի և չարը զանազանելու, մարդու ինքնագիտակցության մեջ կարողանում է Աստված խղճի միջոցով մարդուն հանդիմանելու, և խիղճը կարծես մի դատավոր լինի մեր մեջ, որ մեզ դատում է մեր արարքների, մեր որոշումների, մեր մտածածի համար, բայց բնագիրը ասում է, որ խիղճը ինքը consciousness-ը
ինքնա դատողության ինքդ քեզ դատելու համար այդ consciousness-ը օգնում է մարդուն ինքն իր սխալը տեսնելու։ Մարդը կարողանա ինքն իր սխալը տեսնել, բայց այս խիղճը նաև ինքը մինչև որոշում կայացնելը, օրինակի համար, ինչ որոշում որ ուզում ես կայացնես, եւ երբ որ խղճարվում է մարդը, ասենք օրինակ խղճարվեցիր, խղճարվելու պատճառն այն է, որ հավատացյալինը տարբեր է, անհավատինը տարբեր է, հավատացյալինը Սուրբ Հոգին հանդիմանում է, ցույց է տալիս, անհավատն էլ խղճարվում է, օրինակ անհավատներն ասում են, որ մի սպանի կամ մեղ կա, կամ ասում են, ի՞նչ անխիղճ մարդ է այս մարդը, խիղճ չունի։ Խիղճ չունի։ Հավատացյալը տեսնում է իր արարքի ապագան, թե ինչ կարող է հետևանքները լինել, ըստ դրա consciousness-ն ասում է, որ Աստված ասում է, որ հետ կայնիր, կամ այդ բանը սխալ է, կամ այդ արարքի մեջ մեղք կա, կամ այդ բանի համար հաշի պետք տաս դու, եւ հավատացյալը կարողանում է իր կյանքի որոշումների խորհրդների մեջ կոնտրոլ անել իր կյանքը, փախնելով չար։ Սատանան միշտ պետք է մոտենա, սատանան պետք է միշտ համոզի, սատանան պետք է մարդու խղճի վրա ազդի, որպեսզի մարդը չխղճարվի։ Օրինակ որսորդը իր որսին խիղճ չի անում, եթե խիղճ անի, չի սպանի։ Չէ, եթե գնաս որսի, մարդը որսիա դուս եկե, պետք է սպանի, բայց մարդը չի սպանում, ասում է, չէ, մեղ կա այդ կենթանին։ Ինչի սպանենք։ Օրինակ չեմ կարող տեսնեմ, թե գառնուկին ոնց են իր վիզը կտրում, բայց մի քիչ հետո գառնուկի միսն ուտում է։ Բայց այդ պահը խղճարվում է, ուրեմն խիղճը կարևոր մի օրգան է մեր մեջ, մեր մարդկանց համար, որպեսզի մարդուն կարողանա մարդը զանազանի չարը բարուց։ Երբեմն մենք ինչ ենք ասում, ասում ենք, որ ասենք օրինակի համար անխիղճ մարդ են, էլի խիղճ չունեն։ Խիղճ ունեն։ Բոլորը խիղճ ունեն։ Բայց հարցն է, որ այնքան իր խղճին հակառակ է գնացել այս մարդը, այնքան իր խղճին հակառակվել է, այնքան արել է իր անձի ուզածը, իր մամնի ուզածը, որ այլևս խիղճը իր ազդեցությունը իր գործունեությունից դադարել է։ Ոնց որ ասենք, գիտեք, դարբինը կամ ասենք բանվորը, որ աշխատում է, ասենք բահով մի գործ անում, այդ ձերքերի մեջը վերքեր այլում սկզբից, ցավ է պատճառում, կամաց այդ վերքերը փակվում, կոշտանում, մազոլ է դառնում, այլ բան չես զգում դու։ Ցավը չես զգում։ Ինչ ուզում ա լինի, ցավ, որտեղ կոշտանում ա, մարդու խիղճն էլ այդպես, կարող ա մարդը իր խիղճը այդպես կոշտացնի, այդպես կարծրացնի իր խիղճը, եւ խիղճը չկարողանա իրեն հետ աշխատել, կամ ինքը չի խղճարվում այլևս։ Եվ մենք տեսնում ենք մարդիկ մարդ են սպանում, ինչ ասես անում են, եւ իրենց մեջ այդ խիղճը այլևս չի աշխատում, մարդը կարծես թե գազան ա դառնել, գազան ա դառնել։ Ուրեմն ինչ եղավ, քանի որ Ադամը մեղքի մեջ ընկավ, այդ խիղճը միջոց եղավ, որպեսզի Աստված մարդու հետ սկսի աշխատել, գործել մարդու հետ։ Տեսեք, մի համար կարդամ, գրված է Հռոմեացի 12-րդ գլուխ 15 համարն է, առաջի գլխի մեջ էլ կա գրված, ասում է, որ 12-ից կարդամ, քանզի անոնք, որ առանց օրենքի մեղ գործեցին, առանց օրենքի պիտի կորցվեն, եւ անոնք, որ օրենքի տակ մեղ գործեցին, օրենքով պիտի դատվեն, վասնզի ոչ թե օրենքը լսողները Աստծո առջև արդարեն, ապա օրենքի կատարողները պիտի արդարանան, քանզի հեթանոսները, 14 համարը, որոնք օրենք չունեն, եւ բնականաբար օրենքի գործեր կգործեն, օրենք չունենալով իրենց անձերուն օրենքը բուն իրենք կլինեն, որոնք օրենքին գործը իրենց սրտի մեջ գրված կցուցցնեն իրենց խժմտանքի վկայությունով եւ իրենց խորհուրդներով իրարու հանդիմանելով կամ իրարու իրավունք տալով, չէ՞։ Ինչ ա լինում մարդու մեջ այդ օրենքը աշխատում, ասում է՝ մի սպանիր, սպանողին ասում է, որ իրավունք չունես դու սպանել։ Ինքը հավատ չունի, անհավատ է, անհավատ մարդ է այդ մարդը, բայց խղճի մեջ ինքը կարողանում է որոշում կայացնի, որնա ճիշտը, որնա սխալը, սատանական գործ է։ Այսինքն չար բանի ենք մենք ուզում մասնակից լինենք, ասում են, որ մի սպանի, սպանելը մեղք կա։ Եվ իրենք իրենց խժմտանքի վկայությունով իրար հանդիմանում են, հանդիմանում են։ Այսինքն այս բանը սխալ է, այս արարքը սխալ է, այս պահվածքը սխալ է, այսպես մտածելը սխալ է, այսպես գործելը սխալ է։ Բարին եւ չարը կարողանում է մարդը զանազանել,
Եվ ուրեմն այդ ոնց է լինում իր խժմտանքի մեջ։ Մարդը օրենք չունի։ Օրենքի տակ չի, որ օրենքին հնազանդվելով գնա։ Շնորհքով փրկված չի, որ Սուրբ Հոգին ունենա, Աստծո խոսքը իմանալով հասկանա, ինքը խիղճ ունի, այդ խիղճն էլ իր մեջ իր դատավորն է, այն դատավորն է, որ իրեն դատում է կամ ցույց է տալի որոշումների մեջ սխալը թե ճիշտ է։ Հիմա իր կամքը որ կողմը կթեքվի, արդեն իր որոշումներից է կախված, թե իր անձը որ կողմ կթեքվի։ Ուրեմն այդպես է ասում, մեկի 19-ի մեջ է, ասում է, վասնզի, ինչ որ Աստծո մասին պետք է գիտնալ, իրենց մեջ հայտնի է, որտեղ Աստված անոնց հայտնեց։ Ինչ որ Աստծո մասին պետք է գիտանալ, իրենց մեջ հայտնել մարդը կենթանի չի, մարդը իր մեջ ոնց գիտի, որ Աստված կա, խիղճի կա, չէ, խիղճը ցույց է տալիս բարին և չարը։ Խիղճ իրան թելադրում է, որ սա ճիշտ է, սա սխալ է։ Խիղճի մեջ մի վախ կա, որ ինչ որ այս բանի համար ինքը պատասխան պետք է տա, հիմա եթե չտա, մի գուցե հետո տա, ինչ որ մի բան կա, վախենում է, վախ կա, և որտեղ ինչ որ Աստծո մասին պետք է գիտնան, Աստված իրենց մեջ հայտնել է, որ Աստված կա, այսինքն դու վախեցիր Աստծուց, եթե դու մեկի չես վախենում այդ բանի համար, բայց գոնե Աստծուց վախեցիր, որտեղ Աստված կա, Աստված կա։ 21 համարի մեջ ագրված, ասում է, որ թեև իրենք Աստված կճանչնային, բայց Աստծո պես չփառավորեցին կամ շնորհակալ չեղան, ապա իրենց խորհուրդների մեջ ունենանասան սրտների անմտությունով խավարեցավ։ Ուրեմն մի մասն էլ ինչ եղավ, այդ մարդիկ իմանալով, որ Աստված կա, ասեցին պարաբանա, իրենց սրտի և մտքի խորհուրդներով ունենանասան ու իրենց ցանկությունների հետևից գնացին։ Հովանու ավետարան 8-րդ գլուխ 9 համարի մեջ ագրված, Տեր Իսուս Քրիստոսը, ուրեմն հրեաները ինչ արեցին, մի կին են բռնել, շնության մեջ բերել են Տեր Իսուսի մոտ, որպեսզի Տեր Իսուս իրենց դատ վարի, դատի այդ կնոջը, ըստ Մովսեսի օրենքի, ըստ Մովսեսի օրենքի, եթե մեկ այսպես բան շնության մեջ բռնես, պետք է քարկոծվի։ Եվ բացի այն, որ այս կնոջ ուզում են քարկոծեն, Տեր Իսուսին էլ են ուզում փորձեն, թե այս մարդը, որ բարի է եւ այլը, ինչ կասի սրա մասին։ Եվ ասիկա կսեին զանիկա փորձելու, որպեսզի անոր վրա անբաստանություն ունենելու առիթը ունենան, բայց Իսուս դեպի վար ծռելով մատով գետնի վրա կգրեր։ Սակայն երբ ստիպեցին, հարցնելով իրեն, վեր նայեցավ ու ուսավ անոնց, ձեզ մի անմեղ եղողը առաջինի քարանիկա թող ձգի հատոր վրա, և նորեն ծռելով գետնի վրա կգրեր։ Պատվիրանք էր գրում, օրենք էր գրում, հիշեցնում էր իրենց։ Անոնք այս լսելով ու իրենց խժմտանքին հանդիմանվելով, մեկիկ-մեկիկ դուրս ելան, ծերերն սկսած մինչև հետինները։ Այսինքն այդ հոգևոր դասակարգը նայեք էր, հոգևոր դասակարգը, փարիսեցիներ են եկել, մարդիկ հավատքի առաջնորդեր են, եկել են վարդապետ, ինչ անենք, այս կնոջը բռնենք, հիմա պիտի դատենք, դու էլ որպես Աստծուց մեջ ղրկված մեկը, փորձում են, ինչ անենք, սպանենք սրան։ Իսուս ասեց, որ ով որ անմեղա ձեր մեջից, ով այդ անմեղը, թող առաջ գա, քարը վերցնի, այդ կնոջը սպանի։ Կա ձեր մեջ մեկը այդպեսի, թող առաջ գա, բոլորն էլ, մեծերից սկսած մինչև հետինները, իրենց խժմտանքի մեջ Հիսուս ձեռքը դրեց նրանց խղճի վրա, Հիսուս այդ խիղճը սղմեց դրանց, արթնացրեց դրանց խիղճը, դրանց քանչուսը միտք արթնացրեց։ Տեր, եթե հիշելու լինես մեր մեղքերը, ով պիտի կանգնի քո առջևդ, եթե հիշելու լինես մեր մեղքերը։ Եվ բոլորը քարը քսեցին ու հեռացան, հետ կինն էլ շնորհակալ եղավ Հիսուսից, բայց որտեղ ազատեց Դադաստանից, Հիսուս էլ ասեց, գնա, ու այլևս մեղ մի գործիր, բայց վստահ էլի գործեց, ոչ թե այդ տեսակ մեղ, բայց որպես մարդ էլի սխալվեց, էլի սխալվեց։ Մեզ համար մի քիչ տարբեր է, եղբայրներ, քույրեր, օրինակի համար ասենք, ինձ առաջարկություն են անում, այս տեսակ մի բիզնես կա, եւ այլ արի, այսպես շատ
արագ ես բիզնես, աճո բիզնես, այ շատ դրամ կա եւ այլը, բայց ին մեջ ես ես պետք է դատի դնեմ այս հարցը, ինչ պետք է լինի։ Եվ քանի որ Աստծո խոսքը չեմ ասում լավ գիտեմ, մի քիչ գիտեմ, այնտեղից համարա գալի մտքիս մեջ, Կորինթացի 6:17, անհավատների հետ օտարախառը լծակից մի եղիր, առաջի բանը։ Երկրորդը, հաց ու հանդերձ ունենալով բավականացիր, ամեն անիրավության արմատը արծաթասիրությունն է, որում մի քանիս ազնատուր լինելով շատ ցավերի մեջ ընկան, օփ վախ արդեն գալիս։ Երրորդը, այս բանի համար հաշի պետք է տաս։ Հիմա եթե չունենք, լավ չի, բայց եթե ունենք, Աստծո խոսքը մեզի արթուն պահողն է, ուրիշ անանարի բանը սատանայի հետ պայքարելը։ Անանարի բանը, ինչքան ուզում ես բարի եղի, ինչքան ուզում ես լավ մարդ եղի, բարերար եղի, երբեմն մարդիկ ֆրիվեների մեջից դուրս են գալի, այնտեղ կայնած փող են հավաքում, ասում ա մեղք այս խիղճը անում, էլի խիղճը անում, ասենք $5, $10 տալիս ա, հետո իրան լավ ազգում։ Բայց այդ մարդուն սատանան դրեց ընդե, սատանան էս նրա խղճին դրտեց, որ նրան վճարի, որ այս մարդը հետա դրագ առնի ու կարողանա իրան դրագի մեջ պահի, հավատացյալին օգտագործելով անավատին օգտագործեց պահելու համար։ Ուրեմն սխալ խղճարություն էլ կա, մենք սխալ տեղը չպետք է խղճարվենք, իրանք չունենք, մենք պետք է նայենք, թե այստեղ Աստծո կամքը եւ լավ է աղքատներին հոգալը եւ այլը, շատ լավ բան է, բոլորն էլ անում են, անում ենք, մենք էլ ենք անում, բայց ամեն ինչին պետք է դատողությամբ նայենք, թե այս բանը ճիշտ է, այս բանը սխալ է, իմացար։ Օրինակ, առաջի Կորինթացի 11:31-32 համարի մեջ է գրված, եթե ինքս ինքնից դատելու լինենք, պիտի չդատվենք, բայց երբ կդատենք մենք մեզի, Աստուծո ուզում է կխրատվենք, որպեսզի աշխարհի հետ չդատվենք, ուրեմն ինքս ինքնից պիտի դատենք։ Հիմա ինքդ քեզ դատելը հեշտ է, եւ որ ուրիշն է դատում դժվար է, եւ որ ուրիշն է ասում, որ այսի դու սխալ ես արել, այս բանը դու ունես, այս մյուսը չես ուզում լսես, չես ուզում ընդունես, մանավան դիմացին դե ասես սեսիով եկել ինձ դատավոր ա եղել, բայց ինքդ ինք քեզի դատել կարող ես, հեշտ է, դու ես մի մոռացիք ես, ինքդ քեզի դատել կարող ես, երբեմն մեր կյանքը ինքնակնության բերել է պետք, օրինակ մենք հավաքվում ենք այստեղ, ասենք ամիսը մեկ անգամ հաղորդություն ենք ստանում, իսկ այս արեկին զիշելու համար մենք այստեղ չենք գալի Հիսուսի մահը ողբալու, վայ մեռավ խաչի վրա մեզ համար, հիշեցինք, որ մեռել ես, մենք անցել ենք այն կողմը, մենք այստեղ գալիս ենք հիշելու, որ Հիսուսի արյունը կենթանի արյունը, Հիսուսի արյունը ինձ մեղքի, ինձ ուրեմն իմ կյանքս քննության պետք է վերաբերեմ, եւ եղբայր միշտ ասում ա, եթե սրտներից մեջ խորուրդ կա, եթե խռովություն կա, եթե մի բան կա, ատելություն, միուսը, լավ ժամանակն է նախքան հաղորդություն առնելը, ապաշխարենք, նոր մոտենանք այս սեղանին։ Դրա համար Արաքյան ասում ա, եթե ինքս ինքնից դատելու լինենք, պիտի չդատվենք, ուրեմն ինքդ քեզի դատելը հեշտ ա, ոչ մեկ չի գիտի, դու եւ Աստված, խոստովանվիր, վնաս ես տվել վնասի համար, խոստովանվիր, չարություն ես մտածել դրա համար, խոստովանվիր, չար ես գործել, խոստովանվիր, ամոթ մի բան չկա, Աստված գիտի, ի վերջո մի օր պետք է հայտ գավել, լավ է հիմա խոստովանվես, քանստե մի օր բոլորի առջև խոստովանվես ամոթով, հիմա լավ է խոստովանվելը, եւ ասել, որ Հիսուսի այդ արյունը ինձ սրբի է մաքրի, Հիսուսի արյունը մեր խժմտանքը պետք է մաքրի, բայց եթե մենք ստիպում ենք մեր խղճին, որ ես ճիշտ եմ, այս արարքը ճիշտ է, թող ինքը ապաշխարի, չեմ եւ այլն, եւ հարմարացնում ենք Աստծո խոսքը մեր վիճակի մեջ, մեր խժմտանքը սկսում է կարծրանալ, մեր խժմտանքը սկսում է տկարանալ, եւ գրված է Սուրբ Օքին մի տրտմացրեք, Սուրբ Օքին մի մարեք, եւ ինչ է լինում, մենք կամաց անհուստության անդունդի մեջ կարող հայտնվենք, Աստված կարող է մեզ հետ չխոսա, օրդնությունից զրկվենք, հետ որ սկսեցիր արդեն բացակայել եկեղեցից, եւ որ սկսեցիր չաղոթել, եւ որ սկսեցիր հոգեվոր շրջապատից դուս մնալ, իմասի սխալ մի վիճակի մեջ ես, ոչ մեկի մի մեղադրիր, ինքդ քեզի դադիր, տես որտեղից ես ընկել, ապաշխարիր ու առաջվա գործերը գործիր, այս է խնդիրը, խնդիրը մեր մեջ է, մենք մեր մեջ պետք է լուծենք մեր խնդիրները, ապաշխարելով, խոստովանելով, Աստծո խոսքին նայելով,
ինքներս մեզ դատենք, մենք ինչ սխալ արեցինք կամ որտեղ սխալվեցինք։ Ուրեմն գրված է Երկրորդ թագավորած 24 գլուխ 10 համարն է։ Երկրորդ թագավորած, Բ թագավորած 24:10-ն է։ Եվ Դավիթի համար է գրված 24-ի 10-ը։ Դավիթ ժողովուրդը համրելեն յետքը իր խժմտանքը զինքը նեղեց։ Դավիթի խժմտանքը իրեն նեղեց։ Ինչի՞։ Ինչ եղավ, ժողովուրդը համրեց, զորքը համրեց մարդը։ Մինչև է Դավիթ պատերազմի էր գնում, համրելու կարիք չուներ։ Աստված ասեց, ես քո Տեր Աստվածը դեմ, քո Հայրուց Աստված դեմ, քո առջևից պիտի գնամ, քո թշնամիները քո ոտքերի տակ նկում պիտի լինեն, բայց հասավ մի պահը, որ մարդը արդեն կարծես թե ինքն է անող էս ամեն ինչը, զորքը հաշվեց եւ այլը, ինչ որ ձևով իր անձը ավելի կարծես սկսեց փառավորել եւ մարդը ընկավ սխալի մեջ։ Ուի խղճի մեջ տեսա, որ ինքը սխալ մի գործ է արել, եւ Աստված Գադ մարգարեն ուղարկեց, եւ ասեց երեք տեսակ պատիժ կա, որոշի որն ես ուզում, եւ որոշեց, ասեց ավելի լավ անգնել Աստծո ձեռքը, քան թե սատանայի ձեռքը։ Մի անգամ էլ Դավիթը առավոտը հելավ երեկոյան կներեք, հելավ իր տանկը տուրը, սկսեց այս կոմենկոմ ու մի հատ կնիկ տեսա, ոնդե լվացվում էր, լողանում էր, ինչ էր անում։ Ուար ասեց, էսի սիրու կնիկա, ասեցին էսի Ուրիայի կնիկնա, այդ մարդու աշկ ընկավ այդ կնոջ վրա։ Վերջը, այս մարդը նամակ գրեց, այդ արդեն արձակուրդ էր այդ կնոջ մարդը, տվեց իրան, ուղարկեց Հովաբին, Հովաբին էլ ասեց, սրան են ամեն առաջի գզի վրա դի, որ պատերազմ են անում, մարդը գնաց առաջի գզի վրա, մեռավ եկավ սրա, կնգան առավ։ Եկավ սրա կնգան առավ, Աստված Նաթանին ասեց, գնա, գնա մասեջի ուղարկեմ Դավիթին, եկավ ասեց, Նաթան պիտի դատ վարենք, դատ կա, ինչ ա եղել, ասեց պատմություն ստենք, մեկը 100 ոչխար ուներ, մեկը մի հատ ոչխար ուներ, եւ բանը այնպես եղավ, որ ես մեկի ոչխարից 100 ունեցողը բերեց մորթեց եւ այլը կերան, զայրացավ, ասավ, այդ մարդ անշուշտ պիտի մեռնի, ասեց, այդ դու ես։ Որտեւ քո Տեր Աստվածը քեզ Իսրայելի մեջ ամեն կին տվեց, այդքան քեզ բավարար չէ, որ դու ուրիշի կնոջը խլեցիր։ Եվ մարդ ասեց, ի՞նչ մեղ գործեցի։ Ուրեմն ի՞նչ էր եղել։ Այս Դավիթը այս արարքը անելուց չէր դատում, որ ես բան եմ անում, ծածուկ բան եմ անում ես։ Ես ծածուկ, ես մտածված, անմտածված մի բան չի, խորհուրդով, որ ես մարդուն ուղարկեմ այդ այնտեղ, այս մարդուն թող սպանեն, ես է կնոջը դու մեզ խորհուրդ ես արել։ Դու որոշել ես այս մարդու մահը, գրավոր ձևի տվել ես, դու խիղճ ճարեցի, դու այդ մարդու կնոջն ուզում ես, քո կանակ ես երիք չեն, և դրա համար Աստված ասեց, որ այս արարքի համար քո կանանց հետ պիտի վարվեն, ոնց որ դու ես վարվել, և իրա տղան Աբի Սողոմոն իր հորը արջերին հանում էր կտուրը և խայտարակություն էր գործում, ու Դավիթը գիտեր ու լուր էր մնում, չէր կարողանում խոսալ։ Աստված արդարա, Աստված դադաստան տեսնող Աստված Աստծուց չի կարելի խաղալ կատականել։ Եվ Դավիթ Սամոսների մեջ ասում, իմ մեղքիս համար Տերոջս պիտի խոստովանեմ, այլևս թաքուն չեմ պահի։ Երկնավոր հայր ասում է Դավիթ աղոթքեր անմաս մեջ, ամեն գիշեր իմ անկողինս արցունքներով կթրջեմ, մեղքիս պատճառով ոսկորներս կքակվեն, ոտքերս տղմանից կավի մեջ են ողբեր անում, կուրս կերծեցում Դավիթը, որտեղ հասկացավ, որ Աստծո հետ ապրելու համար պետք է խիղճը մաքուր լինի։ Մենք մեր խղճին պիտի նայենք, երբեմն չենք նայում, մենք եղբայրներ, քույրեր, մեր խղճին երբեմն բաներ ենք անում, չէ՞։ Բոլորս էլ այդպիսի մարդ չկա, երբեմն մարդիկ չեն խղճում էլ իրանից մեծին, հարգանքով չեն մոտիկանում, անխղճություն են անում, չգիտես, ուզում են այս մարդուն այս կոն բրթեն, այն մարդուն այն կոն բրթեն, իրանք մեջտեղ կան, անխիղճ մարդիկ են, անխիղճ մարդիկ են, խիղճ չեն անում այս մարդիկ։ Բայց Պողոս Արաքյալը այսպես է գրում, կարդամ ձեզի, գրում է Տիտոս 1:15-ի մեջ, Տիտոս 1:15-ը, Եբ Պողոս Արաքյալ Տիտոսին ասում է, որ
ասում է ամեն բան մաքուր է մաքուրներուն բայց պիղծերուն ու անավատներուն բան մնալ մաքուր չէ ապա ոնց միտ գնալ խժմտանք նալ բղծված են կխոստովանեն թե աստված կճանչենան բայց իրենց գործերով կուրանան պիղծ ու անանազան դրալով եւ ամեն բարի գործի անպիտան ամեն բան մաքուր է մաքուրներուն մաքուր ով է այն որ հավատքով է այն որ քրիստոսով մաքրված է այն որ հավատացել է Հիսուսին ամեն բան մաքուր է մաքուրներուն որոնք մաքրված են բայց ասում է պիղծերուն ու անհավատներուն բան մնել մաքուր չէ տեսնում եք մարդիկ ասում են լավ խիղճ ունի լավ սիրտ ունեմ չէ ես օր ինչ անեմ եկեղեցի չեմ գալիս պիղծ ու անմաքուր են այս մարդիկ Եթե մեկը Քրիստոսին չի ինքը պիղծա։ Իշքամ ուզում է լավ լվացվի, մաքրվի, լավ ակնվի։ Ինքը պիղծա, անմաքուր է։ Դուք պատկերացնում եք, թե հավատքի գալը ոչ միայն մեր փրկությունն է, ապա Աստծո առջև մաքուր լինելն է, մաքուր լինել, մաքուր խիղճ ունենալ։ Պիղծ ու անմաքուր են, եւ նրանց բոլոր գործերն էլ այդպես է։ Օրինակի համար մենք հաց ենք ուտում, չէ՞, հաց ուտելուց առաջ ի՞նչ ենք անում։ Աղոթում ենք, ասում ենք, եկնավոր այն նախ շնորհակալ ենք այս հացի համար, երկրորդն է սրբիր մաքրիր, որպեսզի խաղաղությամբ ճաշակենք եւ այլը։ Բայց մարդիկ այդ որ ուտում են, չէ, այդ հացը, որ ասում են հարամը կերած հացը, այդ հարամա էլի, հարամա, որտեղ եթե հարալ լինի, պետք է աղոթքով սրբվի, բայց քանի որ այդ հացը ուտում են, հարամա։ Ես չեմ ասում, Ես չեմ ասում, ավետարանի մեջ Աստծո խոսքն է ասում, ամեն բան, որ սպանդանոցում մործվում է, ասում է, կերեք առանց խղճարվելու աղոթքով կսրբվի։ Այդպես ասում։ Տիմոթեոսին է գրում 1:19 Պողոս Արաքյալը։ Տեսեք ինչ է ասում։ Բայց մենք պետք է միշտ ասուզմենք գոհանանք ձեզի համար, որ կներեք Թեսաղոնիկեսիներին եմ կարդում։ Այս պատվերը կավանդեմ ձեզի, ին որդյակս քեզ, ին որդյակս Տիմոթեոս, քեզի համար նախապես եղած մարգարություններուն համաձայն, որ անոնցով պատերազմես այն բարի պատերազմը, եւ ունենաս, տեսեք, հավատք ու մաքուր խժմտանք, որ մի քանիսը իրենց մեջտի ձգելով նավակություն կրեցին հավատքի կողմանը։ Հիմենոս, Պիրոտես եւ այլն, եւ շատեր։ Ուրեմն կարեւոր է, որ դու ունենաս ունենաս հավատք ու մաքուր խժմտանք։ Մաքուր խժմտանք։ Այս համարի համար ես ձեզ կարդամ, տեսեք հələ ինչ է ասում Պողոս Արաքյալը, 2 Կորինթացից 1:12-ն է. «Վասնզի մեր պարծանքն է ու մեր խժմտանքի վկայությունը, թե մենք Աստծո առջև պարզմտությամբ ու անկեղծությամբ եւ ոչ թե մարմնավոր իմաստությունով, հա Աստծո շնորհքով աշխարհի մեջ վարվեցանք, բայց ավելի դեպի ձեզի»։ Այսի քարոզիչի համար, այսի պետք է ոնց են ասում priority, ամենակարևոր բանը լինի։ Ամենակարևոր բանը, որ դու մարդկանց հետ մաքուր խժմտանք ունենաս։ Մաքուր խժմտանք, այդ ինչ որ դու անում ես, հավատքով մաքուր, մաքրությամբ, խիղճդ մաքուր լինի մարդկանց համար դիմաց, որտեղ այդ ժողովրդի համար, որին հետ դու շփվում ես ու առաջնորդում ես, հաշի պետք է դաս եւ Դալաստանը Քարոզիչներից պետք է սկսի, մաքուր խժմտանք։ Այս համարը չեք լսի, որ կարդան։ Որովհետև այսօր շահագործվում է եկեղեցին, այլ մաքուր խիղճ մնաց, խիղճ չեն անում, խիղճ չեն անում, խիղճ չեն անում։ Մարդիկ հարստանալու համար իրենց աչքերի սևը գնացել է սպիտակնա մնացել։ Հարստանալու համար խիղճ են եկեղեցին կողոպտելու համար, խիղճ են անում, չեն մտածում, ես ինչ ենք անում։ Էս ոնց ենք վարվում Աստծո եկեղեցի հետ։ Ավետարան ասում է հեթանոսներին, հրյաներին, աշխարհին եկեղեցին գայթակղության պատճառ մի եղեք, այսինքն խիղճը թող չարատավորվի։ Տիմոթեոսին նաև ինչ է ասում, Տիմոթեոս 4:2 համարը, հոգին հայտնի կսե թե վերջին ատենները մի քանիսը հավատքից պիտի ապստամբեն եւ մորորիցից ոգիները եւ դեվերի ուսմուկները ուշադրություն պիտի դինեն ստախոսներու կեղծավորությամբ, որոնց խժմտանքը խանձված է։ Այսի խիղճ չունի, խճարվելու բան չունի այդ մարդը։ Խանձված խիղճ ունի։ Խանձված կենթանի պես մեկն է, կենթանի պես։ Պողոս Արաքյալը Գործ Կարաքելոս 24 եւ 16-ի մեջ է ասում, եւ որ եկեղեցի արչեւ էր, ասում է, որ Արաքյալը ասում է, ես
Եվ ես այս բանին համար կճանաչեմ, որ ամեն ատեն մաքուր խժմտան կունենամ Աստծո առջև եւ մարդկոնց առջև։ Ամեն բան անում էր, որ իր խժմտանքը մաքուր լիներ Աստծո առջև եւ մարդկանց առջև։ Բայց եղբայրներ քուրեր, հիմա արդեն սխալվել ենք, մի սխալ են գործել։ Ուր պետք է գնանք, ուր պետք է գնանք, Տերոջը պետք է գնանք։ Ինչ ասեց, մեռած գործերից կենթանի Աստվածը պաշտել։ Ուրեմն, երբ որ մեր խիղճը չմաքրվի, մենք չենք կարող կենթանի Աստվածը պաշտել։ Մեռած գործեր կա, գործեր կա, որոնք մեր մեռած կյանքից է գալիս։ Մեռած կյանքից մեռած գործեր կգա։ Հոգևոր կյանքից հոգի գործեր կգա։ Մեռած կյանք ունենք, մեռած կյանքից էլ մեռած գործեր պետք է գա, իսկ մեռած գործերով Տեր Աստվածը չես կարող պաշտես։ Եվ մեր խիղճը կսկսի մեզի հանդիմանել։ Գագիկ եղբայրը կարդա, չէ՞, Եփեսացի առաջի երկրորդ գլխի առաջի համարը։ Ինչ էր ասում այնտեղ Պողոս առաքյալը, դուք հանցանքների եւ մեղքերի մեջ մեռած էիք։ Ինքը ձեզ կենթանացրեց, մենք մեռած էինք, մենք անաստված էինք, մենք ինչ ունենք, մենք պիղծ ու անավատ էինք, մեռած էինք, անոնց մեջ ժամանակին կքայլեիք, այս աշխարհի բռնած ճանապարհ այսի մեռած կյանքի ճամփենա, մեռած կյանքի ճանապարհնա, այս աշխարհի բռնած ճամփովը, այս օդին իշխանության իշխանի ուզածի պես, այսինքն սատանայի, այն ոգի, որ իմ ապստամբության որդիների ներսիդին կներգործի, պատկերացնում եք, ասենք, մեկը, որ Աստծո դիմաց ապստամբ է, չէ, Աստված չկա, ո՞ր է այդ Աստվածը, Հիսուս Քրիստոս սարքած բանա, հրեական պատմությունա, մենք 60,000 տարվա ազգ ենք, այ մարդ, մենք գիտեք ինչ հին ազգ ենք, երբ փիլիսոփայում են այս մարդիկ, իմացար, ապստանում են կենթանի Աստծո դիմաց, կենթանի Աստծո դիմաց, ախեր դու միատ հլը ինքդ քեզի քննիր, հլը նայիր հլը քո կյանքդ, քո ապրելդ, հիմա սովորություն կա, տեսեք, չես սերիալների մեջ չէ, դրա համար հաշի պիտի տաս, սաղետ են ասում, դրա համար հաշի պիտի տաս, նոր հայերի ուղեղի մեջ մտելա, որ հաշի պիտի տան, բայց ում, այս է հարցը, հաշի պիտի տաք, մեռակ հաշի պիտի տաք, չեք կարող փախնել, ամեն բանի համար հաշի պետք է տաք, հաշվետվություն պիտի լինի, կյանքը պարգև էր քեզի, նվեր էր Աստծո մեջ, Աստված այդ կյանքը քեզ տվեց, ոչ թե նրա համար, որ դու ոնց ուզում ես տենց ապրես, ապա այդ կյանքի մեջ դու կարողանաս հավիտենական կյանքը գտնել, Քրիստոսը գտնել, Հիսուսին ճանաչել, մտնել հավիտենական կյանք, այդ կյանքը դու Աստծո մեջ առար ու Աստծո երես դարձրեցիր ու Աստծո Աստծո չկա։ Հիմա, եվ որ եկավ այն պահը, եվ որ սիրտը պիտի դադարի աշխատելուց, ու պիտի մեռնես, աչքերդ պիտի փակես, ու պիտի հայտնվես այնպիսի մի վայր, որտեղ չէր ուզում չէր ուզի լինելու, պիտի տեսնես քեզ ու քո նմաններին, եւ բայց այդքանը վերջը չի, պետք է դու կայնես Աստծո առջև եւ հաշի պետք է տաս, ինչ պիտի ասես ողորմելի մարդիկ կյանքի համար, ինչ պիտի ասի, Աստված անգամներ չանց տվեց, անգամներ մարդիկ մոտեցան, Աստծո ծառաներին հայեցին, գժի տեղ դրեցին, հիվանդի տեղ դրեցին, աղանդավորների տեղ դրեցին, տարբեր բաներ ասելով իրենց խժմտանքը կարծրացրեցին ու իրենց խորհուրդների մեջ ունայնացան։ Եվ քանի որ այդպես էին ուզում, Աստվածը թույլ տվեց, որպեսզի իրենց սրտի ուզածը իրենց լինի։ Տեր Հիսուս մի հատ լավ խոսք ուներ, քո ավատքիդ պես քեզ լինի։ Մոտենում էին վարդապետ եւ այլը, քո հավատքիդ պես քեզ լինի, եթե դու հավատք ունես, այդ հավատքը ճշմարիտ հավատքա, քո հավատքիդ պես քեզ կլինի հավիտենական կյանք, բայց եթե դու ունես մատերիալիստ մի հավատ, ինքդ քեզ տեսնող մի հավատ, քո հավատքիդ պես քեզ կլինի, տեսնենք ոնց ազատվես։ Ուրեմն, հին ուխտի ժամանակ, այնտեղ Թվոս գրքի մեջ է գրված, որ երբ որ մեկը իր հայրն ու մայրը մահացան, ասենք հայրը մահացել է, պիտի թաղի, եւ եթե մեռելին կպար, պղծվում ես, եւ այդ պղծվյալը պետք էր այդ մոխիրի ջրով, մոխիրով եւ ջրով ինքը սրբվեր, բանակից դուրս պետք է գար, չէ կարող խառնել, որտեղ հոգի չկա մեջը, մարմինը պիղծ է,
Առանց հոգի մարմինը պիղծ է, հոգի չունի մարդը, արդեն մա ասել է, մարմինը պիղծ է, դպչեիր, պիղծ էր համարվում և առողություն պետք է արվեր, մարդը սրբվեր ու նորից ետ մտներ բանակի մեջ, բանակի մեջ։ Հիմա Հիսուս բանակեն դուրս եկավ, Եբրայցին 13-ն է, բանակեն դուրս եկավ, բանակից դուրս խաշվեց մեզ համար։ Եվ Պողոս Առաքյալը ասում է, Հիսուսին նայելով, օրինակ առնելով, եկեք մենք էլ բանակեն դուրս գանք, որտեղ հոս մնայուն բան չունենք մենք։ Եկեք մենք էլ Քրիստոսին գնանք, բանակից դուրս գանք մենք էլ։ Այսինքն թողնենք էս ամեն ինչը։ Բանակից դուրս, այսինքն այս աշխարից դուրս գանք մի պահ։ Աշխարից ազատվենք, աշխարից զատվենք, բաժանվենք ու Քրիստոսին միանանք, բանակից դուրս։ Բանակից, որտեղ զոհն էլ բանակից դուրս հանեցին, չէ՞։ Զոհելու։ Եվ Հիսուս էլ բանակից դուրս, Երուսաղեմից դուրս եկավ և Գողգոթայի վրա բարձրացրեցին ու խաչեցին Հիսուսին։ Գրված է Եբրայցին 12-ն է, 13-ի 12-ն է, և ասում է, որ ուստի Հիսուսալ իր արյունով ժողովուրդը սրբելու համար դռնեն դուրս չարչարվեցավ։ Այս համարը շատ եմ սիրում, շատ եմ սիրում, առաջ լավ չէի հասկանում, բայց հետո կամաց-կամաց, որ սկսեցի հասկանալ, այս համարը շատ ուրախացրեց ինձի, շատ ուրախացրեց, և շատ եմ սիրում, 10-րդ գլուխն է Եբրայցին, 19-ը, ուրեմն եղբայրներ, համարձակություն ունենք Սուրբ Տեղը մտնելու Հիսուսի արյունով, այս համարձակությունը ոչ մեկ չուներ, այսօր ով ունի այդ համարձակությունը, ով կարող այսօր Աստծո առջև գնալ, ով, բացի ավատացյալը, բացի ավատացյալը, ակսես ունես դու, ակսես, այսինքը հիմա կարա մեկը գնա Թրամփի մոտ, այսպես դռները բացելով մտնի, ով կարա գնա, ով կարա գնա, բայց Աստծո մոտ կարաս գնաս, հիմա ինձ համար ամենակարևոր անձը, որ կարող եմ ես ներկայանալ նրա առջև, ոչ դադավորն է, ոչ դադախազն է, ապա Տեր Աստված է, Աստված, Աստծո առջև գնամ, և համարձակություն ունեմ, որտեղ այդ համարձակությունը Քրիստոսի արյունը բերեց, Քրիստոսի կյանքը բերեց, Քրիստոս անձը բերեց, Հիսուս այնտեղ ներկայ է, սրբարանի պաշտոնյա է, ես որ մտնում եմ ներս, Հիսուսի անունով եմ գալիս, ես խոմ Մուհամմեդի անունով չեմ գնալու, կամ Խաչիկի, Վաչիկի, չգիտեմ, Հիսուսի անունով ակսես ունեմ մտնելու իմ երկնավոր հորս առջև, Հիսուս էլ այնտեղ ինձ դիմավորողն է։ Ուրեմն եղբայրներ, համարձակություն ունենք Սուրբ Տեղը մտնելու Հիսուսի արյունովը։ Այն նոր ու կենդանի ճանապարհը, որ բացեց մեզի վարագույրի մեջից, որ էր իր մարմինը։ Վարագույրը փակ էր, ճանապարհ չկար, այդ ճանապարհն էլ կենդանի չէր, Աստված գալիս գնում էր։ Իմացաք, մարդիկ չէին հասկանում, չի գիտեին, այսօր այդ բոլոր արկեքները վերցրեց, ինչ արտոնություն հնարավորություն կա այսօր մեզ համար, Աստծո մոտենալու, այս ամենան լավ ժամանակն է հավատքի գալու, Քրիստոսի Աստծո մոտենալու, ամենան լավ ժամանակն է շնորքը, Երանի նրանց, ով է շնորքի մեջ բռնվեց, ով հավատաց Աստծո, ով կարողացավ ոչ միայն իր խիղճը հանգստացնել, ապա իր կյանքը փրկել Քրիստոսի արյունով, հասկանալով, որ միակ ճանապարհը Հիսուս ինքն է։ Երբեմն, որ ասենք անցյալ օր Աստիվայի մացար բանի եղբայրը ֆրիվեի վրա հարդաթակ է ստացել, ակսիդենտ էր արել, մահացել էր տղան 57 տարեկան։ Եվ այդպես խոսում են բան, և մահվանից են խոսում, ես մտածում եմ, որ ինչ է լինի, ասենք մահանամ էլ, դիդեմ ուրեմ էթյում, բայց հետաքրքիր էր, սիրտս քանի անգամը լպտի աշխատի, ասենք 10 միլիարդ զարկա մնաց է, 100 միլիարդ զարկա մնաց է, ու միշտ ասպետեր ասված չեմ ասում վախերմ եմ մերներ, թե կուզմի չի վախերմ եմ, բայց գոնե ինձի կյանք դուր ապրեմ, էլ ավելի կարնամ մոտ են անքեզի, էլ ավելի ազատագրեմ իմ կոմպլեքսներիցս, էլ ավելի ծառայեմ քեզի, հնարավորություն դուրել, էլ կյանքից է գալիս, կյանքից է գալիս։
Եվ երբեմն տենց եմ աղոթում, ասում կարող է հիմարաբար եմ ասում այս բաները, բայց չէ, չէ։ Ոչ թե չեմ ուզում այդ համ, ասենք, բանը, Հիսուսին մարդիկան ասում են, որ դե ասում եք Հիսուս արի, արի, դե ապրում ենք էլի այ մարդը, մի Հիսուս գայս գյոզալ կյանքը խանգարի, բայց դե տգետ այդ մարդը, տգետ այդ մի քիչ փող ունի, մի քիչ էլ առողջություն ունի, ատամներն էլ իմպլանտ արել, լավ է ծամում, կյանքն է սա էլի, արդ դու կարողանում չես կարողոդ դերում ես սատանան, հետևնից սնգած է մինչև գիշեր, այ մարդ, հետ դա ճիշտ է, քո տան դրան նալես, խփեմ մերը խաչա, նալես սիրում են, խաչա ատում են, դրա համար մեզի ատում են, ձերը սխտորա, լավ հոտա գալի, մերը տես բաներ չունի, իմ ասել, կյան ապրենք էլի, լավա, Հիսուս գա, ինչ անի, արա Հիսուս գա, գա, որ պրծրեք ես սատանական դիվական աշխարհից, դերը ջայլենք, ուզում ենք ապրենք, էլի տեղեր ունենք գնալու, հլը բաներ ունենք անելու, բայ ես էլ եմ ուզում, չէ աղջկաս բանի հարսանիքի եկեղեցին ձերքը բռնած տանը, բայ այդ պահը չապրեմ, չէ աղբեր, չենք ուզում, պես այլ չենք ուզում, գա գնանք մենք ստեղից, ոչ մի բան չենք ուզում, հոգնեցինք, մարմիններս հոգնելա, ուղեղներս հոգնելա, ստրես, ամեն օր պրոբլեմ, անվստահելի է այս կյանքը, ես վստահ չեմ այս կյանքի մեջ, իմ վստահությունս մենակ իմ հավատքն է, իմ տերս է, բայց իմ տերս չկա այս երկրի վրա, չի թագավորում, ուրեմն վստահություն չունեմ, այնքան ժամանակ մինչև Հիսուսի թագավորությունը բերի, այդ ժամանակ ես վստահ կլինեմ, ապրելու, և վտանգավոր է այս կյանքը, վտանգավոր է, ուրեմն եղբայրներ, քույրեր, Պողոս Արաքյալը Հռոմեացի թղթի մեջ ասում է, որ 12-րդ գլուխն է, մի կերպարանեք այս աշխարհի կերպարանքով, ուրեմն աշխարհի կերպարանքն էլ, որ կերպարանում ենք այդ մեր մեռած գործերն է, էլի, մեռած կյանքն է, որտեղ մենք արդեն այդ կյանքի համար խաչվեցինք, մեռանք, դուրս եկանք, խաչի այն կողմ անցանք, անցանք հարության կողմը, անցանք նոր կյանքի, նոր սկզբունքների, ասում են, քրիստոնեության մեջ ասում են, սիրեք իրար, այո, եթե չանցնես մյուս կողմը, չես իմանա սերն ինչ բանա, չես կարող սիրել, այն կողմն է կյանք, այն կողմն է Քրիստոսը, Քրիստոսի սերը, Քրիստոսը, և մենք տեսնում ենք, որ երբ որ մեր հարաբերությունը Աստծո հետ լավ է, մեր միտքը, մեր հավատքը, մեր խիղճը մաքուր է, մեր հոգևոր կյանքը առողջ է, Պողոսն ասում է, չէ, մաքուր խիղճ ունեցեք, եղբայրներ, քույրեր, մաքուր խիղճ ունենալն էլ էսա, որ երբ որ հանդիմանություն գալիս է, մենք մեզի դատենք ու գնանք Տերոջը, ամիջապես ապաշխարելու, մեռած գործերից կենդանի Աստվածը պաշտելու։ Հիմա Եբրայցի թղթի մեջ ասում է, որ այն, որ ով է այն հայրը, որ իր որդին չի խրատում, չէ, հիմա օրինակ, Աստված Դավիթի հայրն էր, չէ, և Դավիթին խրատում էր, այդ իր արարքյան մար, Աստված չար բաներով մեկը չի փորձում, բայց ամեն մեկը ինքը իր խորհուրդներով սխալ ցանկություններով ընկնում չար բաների մեջ, ու կոչվում է փորձություն, բայց Աստված մեկին չար բաներով չի փորձում, ասում է, որ արարքյալ է այստեղ, տեսեք, կարդամ ձեզ, 12-րդ գլուխն է, ասում է, որ մորացակ այն հորդորը, որ ձեզիկը խոսեի, որպես թե որդիները հետ, որդյակ իմ Տերոջը խրատը մի անարգեր ու անկի հանդիմանվելով մի թուլ անար, երբ որ մեր խիժմտանքը հանդիմանվում է, մեզ Աստված խոսում է, մեզ ասում է սխալը, չէ թուլանանք, չասենք, վայ ես ինչ եղավ, խի ասենք, բա խի Աստված չի ուզում, ես ես բանն անեմ, խի չի, այդպես չի, Վասնզի Տերը իր սիրածը կխրատե ու կծեցե ամեն մեկ որդին, որ կնդունի, եթե Աստված խրատի լսեց իր խրատով առաջնորդվեցի, լավա, բայց եթե խրատը մերժեցիր ու ուզեցար քո սկզբունքներով գնաց, պիտի Աստված ծեցի անցնի արդեն, option B, ասում են չորագլուխ է, չէ, միջև ծեցը չի ուտում, չի հասկանում, այդ ձև ան, այդ տեսակներն էլ կանք, և Աստված պիտի խրատի, Աստված պիտի միջնորդի, որտեղ վտանգ կա կյանքիդ համար, վտանգ կա, եթե պետք է ոտքը ջարդի Աստված, քո կյանքը փրկելու կանի, եթե պետք է քեզ բանտարկի, որպեսզի դու ազատվես վտանգից, կբանտարկի, չես կարող փախնես, և ինչ ասում Արաքյալը, եթե խրատի համբերենք,
Աստված ձեզ հետ որպես թե որդիների հետ պիտի վարվի, քանզի որ որդինը ան որուն հայրը զինքը չի պատժում։ Իսկ եթե դուք առանց խրատի լակ, որուն ամենքը մասնակից եղան, ուրեմն խորթ եք դուք եւ ոչ թե որդիներ։ Նաեւ մարմնավոր հայրերը, որ մեզի կխրատեն, կպատկառեն, որ չափ ավելի պիտի հնազանդենք հոգիների հորը ու ապրենք։ Վասնզյանոն քիչ օրեր մեզի խրատեն իրենց հաճո երևսացի պես, բայց Աստված մեր օգուտին համար, որպես իր սրբությանը հաղորդակցենք Հավիտյանս Հավիտենից։ Ուրեմն Աստված էլ խրատում է մեզի, Աստված էլ խոսում է մեզ, խոսում է, և Աստված ինչ է ուզում, մեր բարին է ուզում, մեր լավն է ուզում, մեր հավատքի կյանքը, մեր մաքուր խժմտանքը, իմացակ, ամեն բան ինչ որ բարին է, ինչ որ Աստծո կամքն է, բայց եթե մենք հակառակվենք ու ուզենանք հակառակությամբ վարվենք, Աստված այնպեսի պայմաններ կանի, հովնանը թողելա փախնում ա մարդը, ուր ես փախնում Աստծո երեսից, Աստված պայմաններ են ստեղծես, որ հովնանը բռնվես, չէր կարաս փախնես, պիտի խրատվի, պիտի խրատվի, և երբեմն մենք էլ այդպես ենք, ուրեմը, երբ որ հանդիմանություն ա գալիս, չթուլանանք, տիրոջը գնանք, մեզ համար ճամփա կա, ազատություն կա, Քրիստոսի արյունը կա մեզ համար, մոտենանք Աստծո, Աստված մեզ պիտի հանգստացնի, Աստված մեզ պիտի խրատի, Աստված մեզ նորից պիտի բարձրացնի, և մեր ձեռքերն ու ոտքերը պատերազմի վարժեցնի, որպեսզի մենք կարողանանք հավատքի կյանքը պատերազմելով հավատքով ապրենք։ Հեսա, Հիսուս ասեց, ով որ ուզում ա իմ հետևիցս գա, խաչ պիտի վերցնի, ով որ իմ հետևից ուզում ա գա, ով որ ուզում է ինձի աշակեր լինի, ով որ ուզում է իմ հետևորդս լինի, բաներ կա պետի ուրանա ինքը, ուրանա, եթե չուրանա, եթե խաչ չվերցնի, հեշտ կյանք, հարուստ կյանք, լավ կյանք, օրտմաս կյանք, չկա գրված ավետարանի մեջ, այդպեսի մի բան չի խոստովանվել Հիսուս, Հիսուս չասես, որ եթե դու քրիստոնյա դառնաք, եթե իմ հետևիցս գաք, այ երկնքից օրհնությունը պետք է թափի ձեր, և մարդիկ այդ օրհնությունը մեծ ամաստությամբ որպես մատերիալ ու նյութական են հասկանում, բայց իրական օրհնությունը Քրիստոսը ճանաչել ու իր մեջ գտնվել են, Աստծո մոտ լինելն այդ օրհնությունը, դու այսօր եթե հաստվես կերար, վաղելի ես սովածանալու, այսօր քեզի հակցրես, պետք է մաշվի, վաղելի պետք է հակցնի, ինչպես անապատի մեջ դուրս եկան և բողոքեցին, ու չէին հասկանում, որ առջևում քանանու երկիր կար, մի քիչ համբերենք, հասնենք, մտնենք քանան 40 օրվա ճանապարհ էր, 40 օր պետք է գնայիք ու մտնեիք կաթ ու մեղր բխող երկիրը, ճանապարհին ապստամբեցին այս մարդիկ, բողոքեցին, ինչ էր հաս, լորամարգ ես ենք ուզում, այն մարդ, Աստված իրենց հրեշտակի կերակուր են ասում, մանանա տվեց, մանանա կերան, ջուր է տվեց, բայց քանի որ ապստամբ էին այս մարդիկ, չկարողացան հասնեն։ Հիմա մենք այս ճանապարհի մեջ ենք ու գնում ենք, մեզ համար այս կյանքը այս ինչ որ կա ժամանակավոր է, այս բոլորը պիտի անցնի, այս աշխարհից կերպարանքը պիտի վերցվի, պիտի անցնի, փոխվելու ամեն բան, և այս ինչ որ ժամանակավոր է, տեսնեք ինչ արագ անցավ, չէ՞ կյանքը, ոնց մենք մեծացանք, սպեցացանք, այմարդ մի հատ նկար ունեմ, նա հեջ իմ նման չեմ, ում նա ասպես դու չես, մազերը ստից է սկսում, նիհար, բան, իմացար, հիմա խայտարակ վիճակա, մազերը ստապելա, մեջ կսե, որ քորա գալի, որ չաղանում է զրետ կարճանում է, չէ, չես կարում քորես, ես էլ ուրիշ բան եմ կսետ, կուխնիմ գործիքներ կա, ես մակարոն բան քաշելու, դրանը բրներ սրեցին, ասին ես ինչ ես ամբան, ասին չէ, ուրիշ ձև չկա, իմ ասար, տես ինչ օրին ենք ենք այդ, ասին են, ստե լավ, այչ նա լավ, մեջ կսե չես կարում քորես, լավ անա մնասե, թողենք ետանք ստեղից այմ արդ, և քարոզիչները բան են անում, քարոզում են, մեկը չի ասում, այմ արդ, աղոտ կանենք ասենք, Հիսուսը գա պրծնենք, չեն ասում այլևս, որտև չեն ուզում, որտև լավ են ապրում, մարդիկ լավ են ապրում, այն մարդ տուն ունեն, բան ունեն, հետում են ծով, հանգստանում են, հրավիրում են իրանց Կանադային գնում քարոզելու, ես իմ բան են գնում, Ռուսաստան են գնում քարոզելու, վճարվում են, հետում են, գալիս են, շատ լավ, ուրախ կյանք ասում, Հիսուս գա ինչ անի, այն մարդ, Հիսուս գա ինչ անի, մի հատ քարոզ են պատրաստում, 80 տեղ հետ նույն քարոզը քարոզում են, իմացար, ու էսա, բայց, եղբայրներ, քույրեր, այն որ գալու է պետի գա ու պետի շուշանա ու
Արդարը հավատքով պետք է ապրի, մաքուր խիղճ պետք է ունենա ու այն օրը լավ կլինի մեզ համար, շատ լավ կլինի։ Մի անգամ ինձ հարցրեցին, ասին, որ ինչ ես մտածում, որ ասենք հավիտենության մեջ ինչ պետք է անես։ Ասի մի բան կա դրա համար մի քանի անգամ աղոթել եմ։ Հորովարդակը պետք է կարդամ։ Ես ինձ ասի գնաս հրամանը կարդա, ասեմ կարդամ։ Այդ գործը շատ եմ սիրում, էդի կարդամ։ Ուրիշ բան չեմ անում։ Եթե տվես կանեմ, չէ, ինչ որ ասես դա էլ կանեմ։ Ինչ որ ասես դա էլ կանեմ, բայց էդի շատ եմ սիրում։ Այդ որ բացում են, կարդում են, ոնց որ թակավորը կարդա, ով կար ասես ինչ ես կարդում։ Իմաստը էդ եմ սիրում։ Լավ եղբայրներ, քույրեր, Աստված օրհնի ձեզի։ Տերը մեր մեջ փառավորվի բարձրանա ամեն ժամանակ։ Ամեն։ Thank you.